Իհարկե կոնֆլիկտն է նաև ծնել անապահովությունը սահմանամերձ գոտի, դա պետք է տնտեսական ամենաաշխույժ գոտիները լինեն։ Իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ շատ շեշտադրված է աշխատանքը Ադրբեջանը եւ Հայաստանը եւ երկու ժողովուրդները, հայերը, Հայաստանի քաղաքացի եւ Ադրբեջանի քաղաքացի, պարզապես իրար չուզենան ոչնչացնել։ Իրանց ասֆալտի գործարանի համար հայ-թուրքական սահման են բացել տվել, որ տեխնիկա բերեն։ Այդ իրանց ուզած խաղաղությունը դա, որտեվ իրանց երեխեք չեն զոհվող եղել, առաջինը չեմ պատկերացնում, երազում է երեխա ունենա, որը մեծանա գնա կռիվ։ Ես ուզում ասեմ, միշտ կա մեդալի հակառակ կողմը եւ երբեմն պետքա դնես քեզ ուրիշի կոշիկների մեջ, որպեսզի հասկանաս իրանք ինչ են զգում։ Ոչ թե երրորդ ուժի կոնցեպտն է սխալ, այլ սխալ երրորդ ուժ ենք ընտրել։ Ասենք ոնց կարան մեզ օրինակ այդպես վերաբերվեն այդ աշխարհի գերտերությունները ասենց վերևել նայելով, էլի։ Դրամաբանություն կա։ Երրորդ ուժը գնանք հիմա Եվրոպան է ավելի բարի։ Ռուսերեն իրաց լեզվով ասեմ, էլի ումու непостижимо, էլի լրիվ։ Լևոնական եղել է, չէ՞, դե բարս։ Պարտադիր։